Հարսնաձորի լեգենդը սերիալում վերջապես սկսվում է այն փուլը, որին հեռուստադիտողները սպասում էին ամբողջ ընթացքում։ Ճշմարտությունը քայլ առ քայլ դուրս է գալիս լույսի տակ և ամեն ինչ սկսում է փոխվել։ Հայկի վերադարձը դառնում է իսկական շրջադարձային պահ։ Նա այլևս այն նույն մարդը չէ, ով հեռացավ կոտրված սրտով ու հիասթափված։ Նա վերադառնում է փոխված, ավելի կոշտ, ավելի հասուն և ամենակարևորը ճշմարտություններով, որոնք կարող են ամբողջությամբ քանդել տարիներով կառուցված սուտը։ Այն, ինչ նա բացահայտել է իր բացակայության ընթացքում, պարզապես տեղեկատվություն չէ, դա հարված է բոլորին։ Հայկը վերադառնում է իր հետ բերելով գաղտնիքներ, որոնք կարող են վերջնականապես փոխել բոլորի ճակատագիրը։ Նրա հայացքում արդեն չկա նախկին միամտությունը, նա գիտի, որ իրեն խաբել են, որ իր կյանքը կառուցվել է կիսաճշմարտությունների վրա։ Բայց ամենամեծ հարվածը դեռ առջևում է։ Սաքոն, ով մինչ այս ապրում էր իր խղճի և վախերի մեջ, վերջապես բախվում է մի ճշմարտության, որը կոտրում է նրան ամբողջությամբ։ Նա իմանում է, որ իր որդու մահվան իրական մեղավորը Հայկը չէ։ Այդ ամենի հետևում կանգնած է Արմոն։ Սա այն պահն է, որտեղ ամբողջ սերիալի հիմքը բառացիորեն փլվում է։ Տարիներ շարունակ Սաքոն ապրել է այդ մտքով, այդ ատելությամբ, այդ брեժի զգացումով։ Նա հավատացել է, որ Հայկն է իր որդու մահվան պատճառը, և այդ հավատը դարձել է նրա բոլոր որոշումների հիմքը։ Բայց հիմա պարզվում է, որ նա սխալ էր, և այդ սխալը ոչ միայն կործանել է ուրիշների կյանքը, այլ նաև իր սեփական ընտանիքը։ Սաքոյի արձագանքն այս բացահայտմանը լինելու է շատ ծանր։ Սա պարզապես զայրույթ չէ, սա ներքին փլուզում է։ Նա ստիպված է լինելու ընդունել, որ իր ատելությունն ուղղված է եղել սխալ մարդու դեմ, որ իր արած քայլերը, ճնշումը, բռնությունը, որոշումները հիմնված են եղել ստի վրա։ Նա կարող է կոտրվել կամ դառնալ ավելի վտանգավոր, որովհետև հիմա նրա առաջ կանգնած է իրական թշնամին՝ Արմոն, ով մինչ այս խաղում էր բոլորի հետ, հիմա հայտնվում է բացահայտման եզրին։ Նրա բոլոր հաշվարկները կարող են մի պահ փլուզվել, բայց նա այն կերպարն է, ով հեշտ հանձնվողներից չէ։ Շատ հավանական է, որ նա կփորձի հակահարված տալ ավելի կտրուկ և ավելի վտանգավոր։ Հայկի վերադարձն այս պահին դառնում է ոչ միայն անձնական, այլ նաև արդարության հարց։ Նա այլևս պարզապես սիրող տղամարդ չէ։ Նա մարդ է, ով եկել է պարզելու ճշմարտությունը և կանգնեցնելու այն ամենը, ինչ տեղի է ունեցել։ Բայց նրա համար ամենածանր բացահայտումը դեռ առջևում է։ Նարեի մասին ճշմարտությունը։ Նշենք, որ այս սերիայում անցնելու է բավական երկար ժամանակ, և Նարեի հղիությունն արդեն արտաքինից երևալու է։ Նա վերադառնալու է ու պարզվի, որ այսքան ժամանակ Նարեն գիտեր ու որոշ բաներ նա լռել է։ Նա զոհաբերել է իրեն նրան պաշտպանելու համար։ Այդ պահը կարող է լինել ամենաողբերգականերից մեկը։ Միևնույն ժամանակ Նարեն շարունակում է իր ծանր փուլը։ Նրա հղիությունը, ընտրությունը, նրա լռությունը հիմա կանգնած են բացահայտման եզրին։ Նա դեռ չի պատկերացնում, որ Հայկը վերադառնալու է և որ ամեն ինչ կարող է մեկ ակնթարթում փոխվել։ Լալան այս իրավիճակում կրկին դառնում է առանցքային կերպար։ Նա կարող է լինել այն մարդն, ով կմիավորի բոլոր ճշմարտությունները և կօգնի, որ դրանք ճիշտ պահին բացահայտվեն։ Սերիալը հիմա մտնում է իր ամենավտանգավոր փուլը, երբ բոլոր գաղտնիքները սկսում են բացվել, երբ սխալները դառնում են տեսանելի, և երբ հերոսները ստիպված են կանգնել իրենց ընտրության առաջ։ Առաջիկա սերիաները խոստանում են լինել պայթյունավտանգ՝ բախումներ, ճշմարտության բացահայտումներ, հնարավոր վրեժ և ճակատագրական որոշումներ։ Եվ ամենակարևոր հարցը հիմա սա է. երբ է Սաքոն կանգնելու Արմոյի դեմ՝ իմանալով ամբողջ ճշմարտությունը։ Եվ արդյոք նա կընտրի արդարությունը, թե կրկին կկործանի ամեն ինչ իր ձեռքերով։ Եվ մինչ կբացահայտվեն այս և այլ շատ հետաքրքիր գաղտնիքներ, չմոռանաք միանալ մեր ալիքին, որպեսզի տեղեկացված լինեք շոու բիզնեսյան անցուդարձին, նոր հեռուստասերիալներում կատարվող փոփոխությունների մասին և ոչ միայն։ Չմոռանաք նաև տեսանյութի մեկնաբանություններ բաժնում անպայման գրել ձեր կարծիքը։ Ինչ եք կարծում, Հայկը վերադառնալու է և ինչ է սպասվում այս ընտանիքին։ Արդյոք Հայկն ու Նարեն կարող են այսքանից հետո միասին երջանիկ լինել։ Գրեք ձեր կարծիքները, բաժանորդագրվեք, որպեսզի չկորցնեք առաջինը տեղեկացված լինելու ձեր հնարավորությունը։ Սպասում ենք յուրաքանչյուրիդ մեկնաբանությանը։
Սաքոն վերջապես տեսավ, թե Արմոն ինչպես է վարվում իր հարազատ դստեր հետ, այն էլ նման կարգավիճակում: Ինչ եք կարծում Սաքոն Արմոյին դուրս է անելու տնից: Նշենք, որ շատ շուտով Սաքոն իր համար այնպիսի գաղտնիքներ է բացահայտելու, որ նրա ներկայությունն այդ տանը լինելու է անհնար: Դե ինչ, գրեք, կիսվեք ձեր կարծիքներով ու սպասեք նոր ու հետաքրքիր տեսանյութերի, որոնք խոստանում ենք, որ շատ շուտով լիքը բացահայտումներ են անելու հատուկ ձեզ համար: